Սահմանի բացումը ինչ վտանգներ է իրենից ներկայացնում, դուք սահմանին եք ապրում, դուք ավելի լավ եք տեղեկացված այդ խնդիրը։ Ղեկավարները որոշում են, ղեկավարներն անում են, մենք ինչ, մեր ձեռն էլ չի անցնում ոչ միտեղ։ Թուրքերի հետ հնարավոր համարում եք հարևանություն անելը կամ նորմալ հարաբերություններ։ Հիմի են դառներ, հիմի էս մեկի աղբիրն աղբյուրը վրա տավելյա չէ, հիմի են էլ թշնամու հետ ինչ է վստահություն տաս բարեկամություններս։ Դուք լսում եք իրանց ձայները։ Ադե մոլենուր աղոթում է, ձենը գալում է այստեղ։ Էն սարն անցնիս, սա կը ելնիս է պրոժեկտն նոր տեղած է, իրանց սահմանը երևում է։ Թուրքիային ամենամոտիկը ձեր գյուղն է, Ախորիկը։ Հենց այստեղ պիտի բացվի այդ Մեր գյուղը երկաթ գծի մոտ է դեռ։ Ճանապարհը գցած է շատ։ Ոչ ստից ենք բան հասկանում, ոչ իրանց հետ էլ ապրենք բան հասկնանք, այս սա նույնն է։ Նախկինում հարևանություն արել եք, չէ՞, թուրքերի հետ։ Դե էնի սովետի վախտով էր, սովետի վախտով ուրիշ էր, հիմի ուրիշ է, հիմի սա ճիշտն ասած, սա իրար չէ, մեր մասին են մտածում։ Մի ով է ժողովրդի մասին մտածում կամ ժողովրդի կարծիքը հարցնում։ Իրանք որոշում, իրանք ենում են։ Դուք պատրաստ եք հարևանություն անել թուրքերի հետ։ Մենք ժողովուրդս ինչ պատրաստ ենք, պատրաստ են ղեկավարները, ղեկավարներն էլ պիտի են, մենք ինչ, մենք ավտոյով վախով պիտի ապրենք, չէ՞ որ այդքան զո տեսան Ղարաբաղում, ում երսից, սա թուրքերի երսը չէ, թուրքերը չեն, մեր ղեկավարները չեն նշել։